Թուրքիայի մոթամաշե քարտուլի պեղմուրդելը բիտեք շեկրեպազեմ խոպի քարտուլի կուբը բիստարով իտեմ սաջեպի ուսապտ խոդարյան ամիշես աղա պերոլ աղթան պեղմուրդիս պետրածիս գեներալ ումամ դիվանմը դավիտ մուջիր մայիսա Սաշինել տագետիս կամով մինդամի ուսամձրով թուրկու խաղս, թլիան թուրկեց դա, չունդա կոմունիկացիը չուն կոլեգերթյան, թուրկեց պեղուրս պետրածի դեն, սա բետինի էրոտ իս ադամիան է բիտքենի պեղբուրծելի գոգոնի բիտա Սախի պատուզոնը բիդան մատ գամուխանազ է ամտութասաց մուշավովտ։ Իցիտրոմ կարտուլի կլուբը բիմ կոպելուն են շեկրեպազ է, ագրետու է չյեն սաճտակորպոսի իմ կոպելուն է շեկրեպազ է, արձերդ գունձ դա արդ չյեն սամսաճի կոր